Մոտենում է երիտասարդների ամենասիրելի տոներից մեկը՝ Սուրբ Սարգի զորավարի տոնը։ Հայոց հայրապետի տնօրինությամբ այն հրճակվել է երիտասարդների օրնության օր եւ այս տարի կնշվի փետրվարի 15-ին։ Արարատյան հայրապետական թեմը 7 տարի շարունակ երիտասարդների բարեխոս Սուրբ Սարգսի տոնի արթիվ կազմակերպում է մի շարք միջոցառումներ՝ սիրո ուժն է անհաղթ կարգախոսով։ Առաջնորդական փոխանորդ Նավասարդ արքեպիսկոպոս Գջոյանի օրնությամբ տոնակատարություններն այս տարի կմեկնարկեն փետրվարի 10-ից։ Դառնանց առաջի եւ Սուրբ Սարգսի տոների արթիվ փետրվարի 14-ի երեկոյան Կարապի լճի մոտ տեղի կունենա համերգ հայ երգիչների մասնակցությամբ։ Այս մասին այսօր ասուլիսի ժամանակ հայտնեցին Արարատյան հայրապետական թեմի երիտասարդական կառույցների հոգևոր առաջնորդ Տեր Պետրոս Ավակ Քահան Ամալյանը, ինտերնետային քարոզչության պատասխանատու Էլզա Մանուկյանը։ Գեղագիտության ազգային կենտրոնի պատանիները ավանդույթի համաձայն տոնին նվիրված ցուցադրություն կկազմակերպեն փետրվարի 15-ին ժամը 13:00-ին, իսկ նկարիչների միության տանը 13:40-ին կբացվի երիտասարդ ստեղծագործողների ցուցահանդեսը։ Աշխատանքները ներկայացվելու են նաև մասնագիտական ժյուրիի դատին։ Այս տարի անակնկալ է սպասվում սիրահարներին, նրանց կշնորհավորեն նաև Հանրապետության 4 ռադիոյեթերից։ Շնորհավորանքներին հնարավոր կլինի հետևել նաև Facebook-յան Քահանա AM-էջում։ Բանախոսները տեղեկացրին, որ միջոցառումները կմեկնարկեն ռազմական կրթօջախներից ու զորամասերից։ Ամբողջ շաբաթվա ընթացքում կկազմակերպվեն ներկայացումներ, մրցույթներ, վիկտորինաներ, ցուցահանդեսներ, համերգներ։ Տոնի արթիվ Հայոց հայրապետի տնօրինությամբ փետրվարի 15-ին երկրորդ անգամ մայրաթորից առաջնորդանից Սուրբ Սարգիս եկեղեցի կբերվեն Սուրբ Զորավարի մասունքները։ Մատենադարանից այդ օրը դուրս կբերվի նաև 1693 թվականին Սուրբ Սարգսում Ավետիս Երեցի կողմից արտագրված ավետարանը։ Պատարագի ընթացքում հավատացյալները կկարողանան հաղորդվել սրբի մասունքներին, հայցել նրա բարեխոսությունը, ավարտին էլ համբուրել ավետարանը։ Սուրբ պատարագից հետո ժամը 2-ին հավաքվելու ենք առաջնորդանի Սուրբ Սարգիս եկեղեցու մոտ, խաչ երթ է լինելու։ Եվ այդ խաչ երթը ճանապարհվելու է դեպի Սիրահարների այգի։ Սկսելու ենք Սուրբ Սարգիս եկեղեցուց Սուրբ Մեսրոպ Մաշտոցի պողոտայով, բարձրանալու ենք Բաղրամյան պողոտա և մուտք ենք գործելու Սիրահարների այգի։ Շատ կազմակերպություններ են մասնակցելու են նաև տարբեր ուսումնական հաստատություններ։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ մասնակցելու են նաև ոստիկանական ակադեմիայից 100 ուսանողներ, պաշտպանության նախարարության ենթակայության տակ գտնվող զինվորական ակադեմիայի 200 ուսանողներ։ Խաչվառներով, թմբուկներով խաչերթի մասնակիցներին առաջնորդելու է Սուրբ Սարգսին խորհրդանշող ձիավորը։ Սիրահարների այգում երիտասարդների համար պատրաստված անակնկալը ռեինկարնացիա խմբի մենահամերգն է։ Քանի որ այս տարի որոշել էր խումբը նաև բարեգործությամբ զբաղվել, և սա էլ հենց հիմքն է, սկիզբն է այս ամեն ինչի դրված, ու ոնց որ մեկնարկել ենք այս ամեն ինչով Սուրբ Սարգսի տոնի հետ կապված։ Անվճար ազգին տալ կերպուժամսեր ժպիտ։ Տոնի օրը Սուրբ Սարգսի անունը կրող բոլոր եկեղեցիներում կմատուցվի Սուրբ Պատարագ, որից հետո կկատարվի երիտասարդների օրհնության կարգ։ Նավասարդ Սրբազանի տնօրինությամբ այդ օրը Սուրբ Սարգիս եկեղեցիները բաց կլինեն մինչև երեկոյան ժամը 10:00։ Անուշ Արաքելյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։